Արայընկերությունը բացառապես Լոռու և Շիրակի մարզերի հաճախորդների համար իրականացրեց հերթական 3-րդ վիճակայունությունը, որի ընթացքում խաղարկվեց 9 փոքր և 1 մեծ տեխնիկա։ Խաղարկությանը մասնակցեցին ապրիլ ամսվա ընթացքում 99,000 դրամ և ավելի գնումներ կատարած քաղաքացիները։ Արայընկերությունը իր պատմության 29 տարիների ընթացքում կազմավորել է հայաստանյան շուկայում տեխնիկայի վաճառասրահների մեծ ցանց և դարձել լայնորեն ճանաչված ապրանքանիշ, առանձնանալով իր որակյալ սպասարկմամբ։ Ընկերությունը հանդիսանում է աշխարհահռչակ LG, Electrolux, AEG, Apple և բազմաթիվ այլ առաջատար ապրանքանիշերի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում, ինչը վստահորեն կգոհացնի ամենակմահ հաճախորդի ճաշակը։ Ապրիլ ամսվա բոլոր գնորդները, ովքեր գնում են կատարել 99,000 դրամ և ավելի, մասնակցում են խաղարկությանը, որտեղ խաղարկվում է 10 մրցանակ և գերմրցանակն այսօր լվացքի մեքենա։ Լոռու և Շիրակի մարզերում ԱՐԱ-ի ներկայացուցիչ Արտեմ Հովանեսյանը նշեց, որ ԱՐԱ-ի ընկերությունը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում Լոռու և Շիրակի մարզերի բնակիչներին։ Հաշվի առնելով բնակիչների պահանջարկը, խանութսրահը մշտապես իր հաճախորդներին է ներկայանում թարմացվող տեսականիով։ Մեր խաղարկությունը սկսվել է փետրվար ամսին, խաղարկության 4 ամիս հետևում։ Փոշեկուլ, բազմաֆունկցիոնալ և փոխծարկ, հյութաքամիչ, հարիչ, բարձահարդարիչ և այլ փոքր կենցաղային տեխնիկաներ վիճակառության արդյունքում գտան իրենց տերերին։ Իսկ խաղարկության գլխավոր մրցանակը բաժին հասավ Վարդ Թադևոսյանին, վերջինս գնել էր հեռուստացույց, խաղարկության արդյունքում էլ շահեց 6 կիլոգրամ տարողությամբ լվացքի մեքենա։ Շահումներ ունենա ժողովուրդը, որպեսզի շահագրգռվեն, կարողանան միշտ ակնկալիքներ ունենան, որ նվերներ կստանան ու ակտիվ առևտուր անեն։ Շատ գոհ և շնորհակալ ենք կազմակերպիչներից, կցանկանան կրկնություն լինի։ Հարթուկ շահեցի, գնել էի լվացքի մեքենա։ Հույս կար։ Ճիշտ ասած չէի հավատում, բայց շոկի մեջ եմ մինչև հիմա, ուրախ եմ շատ ու Արայընկերությանը կմաղթեմ, բեղուն գործունեություն։ Մեզ չէ սպասում, որ կշահեի, ճիշտ է սեն շահումներ անեն մեր Վանաձորի ժողովրդի համար։ Ակցիան իրականացվում է 4 ամիս և այն մասնակիցները, ովքեր այս խաղարկության ընթացքում չշահեցին, կմասնակցեն հունիսի 10-ին կայանալիք սուպեր խաղին, որի ընթացքում կխաղարկվի 3 մեծ և 7 փոքր կենցաղային տեխնիկա։ Կսպասենք սուպեր խաղարկությանը, որը կկանա հունիսի 10-ին, բոլոր չխաղարկվող կտրոնները կմասնակցեն արդեն սուպեր խաղարկությանը, որտեղ կխաղարկվի 3 գերմրցանակ և 7 մանր կենցաղային տեխնիկա։ Այսքանով անակնկալները չեն ավարտվում, մինչև մայիսի 31-ը 99,000 դրամը գերազանցող գնում կատարող հաճախորդները կարող են տեղում մասնակցել խաղարկությանը, որի ընթացքում խաղարկվելու է արժեքավոր նվերներ, ինչպես նաև 100 LG ապրանքանիշի հեռուստացույց։ Խաղարկությանը մասնակցելու հնարավորությունից հաճախորդը կարող է օգտվել գնում կատարելուց անմիջապես հետո։ Արայընկերությունում գործում է 25% զեղչ և գործում է տեղում շահում, տեղում կտրոնը մարդիկ ջնջում են և շահում են, որտեղ խաղարկվում է արժեքավոր նվերներ և 100 LG հեռուստացույց։ Բացի այս ակցիան, մայիսի 1-ից 31-ը 99,000 դրամ և ավելի գնումներ կատարած հաճախորդները կմասնակցեն նաև հունիսի 3-ին կայանալիք վիճակահանությանը։ ԱՐԱ-ի հասցեն ամփոփող է քաղաք Վանաձոր Տիգրան Մեծի 50, սայն հասցեն է, որտեղ կատարված գնումները շատ հաճախ կարող են կրկնապատկվել։ Պաշամատինյան, Մոլորակ։